I can promise the flowers. Rama nemi nse. Kena kantov ket tazi ay tavhak. Nefitsi. Kena aveli. Skush ere ketes khosalut. Anglen shot lov lezu. Yes inch ema chiketam. Kneres pap. Sho heta kishti hamuni. Mhm. Na. Arsa. Patrastes. Ayo. Իսկ դու կոմենտ գրելուց առաջ մտածել ես, որ հենց տվյալ հայտին քո կոմենտին անձամբ կպատասխանի եթերում։ Դե ի՞նչ, ուշադիր հետևիր հաղորդմանը։ Comment Story. Ողջույն սիրելի հետևորդներ, ելակետի Comment Story հաղորդման շրջանակներում այսօր մեր տաղավարում է այն հայտնի influencer Հայդալեկը, նույն ինքը Ռաֆոն, ողջույն։ Ողջույն, ողջույն, Սուսաննա ջան։ Ո՞նց ես։ Շատ լավ եմ։ Մի ժամը շփվում ենք, շատ հավեսա։ Ох, շատ լավ, դրամատրությունը։ Իդեալական։ Օրը ո՞նց է սկսել։ Օրը սկսել եմ, ուր եմ գնացել։ Ինչ է։ Գնացել եմ աշխատանքի, այնտեղ շատ լավ անցա, մի երկու հատ հանդիպում ենք ունեցել, հետո շոքին պատմեմ էլի, ինչ որ իրոքից պատմի։ Այդտենց հետո շոքին գնացինք մի հատ ուրիշ տեղ, ահա որ հերո տեղ, որտեղ էլի հանդիպում էր մեր ապագա գործնական ինչ-որ թեմաներով, այդտենց հոգնած եկել եմ, հաց եմ կերել ու եկել եմ ստեղ։ Ես իմիջ չի եղել։ Բայց հանուն արդարության, ասա որ մոռացել էի, որ այսօր հավատ։ Այսօր մոռացել էի, որ հարտման եմ ու այտենց էկրանից լավա իմ բանը դրած է դասացուցակս։ Շատ լավա, բախնես բերելա։ Ակնհայտա, որ հումորը քո կյանքում շատ մեծ դեր ունի։ Այս շրջապատիտ ո՞նց ես ընտրում։ Պետք է անպայման հումորով օժտված լինեմ, որ քո շրջապատում լինեմ։ Չէ, օժտված կարան չլինեմ, բայց գոնե հասկանան ու մեկ ծիծաղեն։ Հայ-հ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 այ
Հենց մոռալ մա տեց եմ էլի։ Ահա։ Մարդիկ հայտնի են դառնում հասարակության շնորհիվ։ Հիմա դու հենց այդ նույն հասարակության առջև ի՞նչ պարտականություն ունես։ Դրականը տալու, կրթելու, բայց ոչ թե նկատի ունեմ հայոց լեզու հայոց պատմություն, այն ինչ որ լավ դրական ինչ որ բաներով կրթելու, որ օրինակ դրսում թքել չի կարելի, չգիտեմ, ամրագոտին գցել, այսինքն այն սոցիալական այն լավ բաները, որ կարամ տամ ու ես տիրապետում եմ դրան ու ես իմ մեջ կրում եմ այդ արժեքները, ես այդ պատասխանատվությունը իմ վրա վերցնում եմ, դա համար իմ ստորիներում ես շատ զգուշ եմ ինչ որ թեմաներից խոսում, ցույց եմ տալի մենակ որ լավ բաները, չգիտեմ, ալկոհոլ ցույց չեմ տալի եւ այլն եւ այլն։ Ես թվում է բլոգերներս պետք է մի քիչ պատասխանատվության զգացում ունենanak։ Հայտնիներն էլ, բայց ցավոք չունեն հեռուստատեսության հայտնիները այդ պատասխանատվության զգացումը։ Ամենաշատը չեմ ցի մեր որ մեքենան քշելուց ստորի են անում։ Ու ցենց երկար պատմություն կարող խոսան։ Ցենց ժամերով։ Կանան համ իրանք մեռնեն, շատ վատ է էլի արտահայտում։ Համ ուրիշին սպանեն։ Կոմենտերի դեպքում էս։ Հա։ Դե այդ ամենակարևոր հետադարձ կապն է, այնտեղով գոնե պետք է հետևես, որ հասկանաս ինչ ա դուր գալի քո հանդիսատեսին, ինչ բառեր։ Հանդիսատեսիս ինչ ա դուր գալիս, ինչ դուր չի գալիս։ 30 տարի բեմում։ Հա, 30 տարի բեմում։ Վերջին երկու ներկայացում։ Ոստված հանդիսատես բառը, տարիք կա է, հանդիսատես բառն ես օգտագործում։ Չես կարա, չէ՞ հանդիսատես բառը օգտագործես, այդ ինչա։ Հանդիսատես։ Մեկ էլ երկացանք բառը, չէ՞, ահա որ է։ Հանդիսատես։ Սիրված երկիջը ելույթ կունենա իր հանդիսատեսի առջև իր հին երկացանքով։ Այսպես կոմենտներին հետևում ես։ Ահա։ Քննադատությունները բնականաբար շատ եղել են։ Դու ի՞նչքան։ Այդքան շատ չէ, բայց եղել են։ Այդ մեր նախնական զրույցի ընթացքում պատմում էիր, որ արդեն այդ քննադատությունը ինչ-որ չափով սովորել էիր թե ընտանիքի անդամների կողմից, թե ընկերների։ Այո, ուզում եմ հասկանամ, որ կետից հետո ավելի ոնց որ հանգիստ ընթունեցիր այդ քննադատությունները։ Երբ որ օրինակ անիմաստ կպնում են ու քեզ քարակուսի մեջ են դնում, օրինակ տղա ես ինչ է սենց կապիկություն անում, տղա ես ամոթ է եւ այլն եւ այլն, այդ բանը հասկանում ես, որ այդ մարդկանց կարծիքը առողջ չի։ Եթե ուղղակի օրինակ չի ասել, Ռաֆո ջան, այս վիդեոյումը ձայնը լավը չէ, աշխատի մյուս անգամ ձայնդ լավ լինի։ Այդ նորմալ առողջ քննադատություն է։ Բայց եթե պրոստը գրում են տղա ես ամոթ է, ի՞նչ պատասխանես այդ մարդուն կամ ի՞նչ վերցնես իր կոմենտից, դա մարդը արդեն իգնոր է անում, ու երբ որ շատանում է այդպես կոմենտները, ավտոմատ էլ վсё, անջատվում է։ Ուղղակի ֆիլտրվում է։ Վсё, չեմ տենում։ Կարող է ջնջեմ, կարող է դաժե չջնջեմ, կարող է սքրին անեմ, դնեմ սթորի խնդանք մի հատ սա հետևորդներով, որ ես ինչա գրել այ այտենց։ Իսկ պատրաստ ես այսօր այդ մեկնաբանությունին պատասխանել։ Հա, պատասխանենք, ինչի՞ չէ։ Եվ լավ, եւ վատ։
Սկսենք։ Գնացինք, գնացինք, բայց այն ջուր խմենք նոր սկսենք։ Ինչ է, կրանտի ջուր։ Էսա կասեմ։ Հա, գազավորված է։ Հիմա մենք ջուր ենք խմելու, գազավորված, որը իրական ծորակից է գալիս։ Հա։ Շշալցված ջուր չի։ Սա հենց ծորակը բացենք, ծորակը խմենք։ Հա։ Եթե մեր հաղորդման գլխավոր հովանավորն է Գրոհեն։ Ում ծորակից է գալիս, ուզում հասկանամ։ Աշխարհահռչակ Գրոհե ապրանքանիշի արտադրանքներից է Գրոհե բլուն, որ հենց ծորակից անմիջապես գազավորված ջուր է գալիս, դու էլ կարողանում ես ընտրել՝ թույլ գազավորված ես ուզում, թե ոչ։ Շատ հետաքրքիր համունի։ Նա։ Դավիթ Անտակ 9 հասցեում է գտնվում։ Կարող ես այցելել։ Այսինքն տանը միացնում ես, ես ինչ որ միացնում ես։ Փորձես օրը։ Անմիջապես։ Գրոհե։ Կայունություն եւ կոմֆորտ մեկ սրահում։ Դավիթ Անհախտ 9։ Սրահը ներկայացնում է United Technical Service ընկերությունը։ Առաջինը։ Ապե վիդեոներդ լավն են, բայց նկարներդ մի քիչ շատ ռոմանտիկ չեն։ Ոնց որ ես իմ ֆոտո պոստերում լրիվ ուրիշ խրափու եմ, այնտեղ միշտ եմ ինչ-որ էմոցիոնալ բաներից եմ խոսում, մորա ինչի այնտեղ, դրա համարա սենց նկատի ունի, շատ ռոմանտիկ չէ։ Այն դեմի ատամդ, որ սարքես, լրիվ մռութ ես։ Հա, էսի շատ մարդկանց վրա է ազդում, էսի, բայց ես սեմուշկա հիմա էլ եմ չրթում, ինձ հարմար է այդտեղ տնեմ, չրթեմ։ Ագրեգատ է, որը ես օգտագործում եմ։ Ռաֆո ջան, ասենք 12000 հետևորդ ունես ու մենակ Էլենի օրագրի այն աղջիկն է քեզ կոմենթում։ Ասենք fake մեռնում ես էլի Ռաֆո ջան։ Ես նույնիսկ չեմ հասկանում ինչա կոմենթը իմաստը։ Ինձ չգիտեմ ինչի թվում է Իրինայի հետ են, ինձ տենց հատվում, որը։ Այդ Իրինան է, հա, մենակ Իրինային գիտեմ Էլենի օրագրից ու իմ ընկերներից է, բայց չեմ հասկանում ինչով եմ, հա, երևի ստեղ ինչ-որ հայտնիությունից եմ խոսում ես պոստիս տակ, հա, երևի, կամ պրոստի Իրինան է մենակ կոմենտարը։ Անին հանգիստ թող։ Հանգիստ եմ թողել, Անին այն ներվեր ունդում, ես Անին, ինքան հանգիստ եմ թողել, հեն զանգում էր, անջատ եմ։ Շատ մեծ լսարան ունես, երբևէ չես մտածել Instagram վարելու մասին։ Ասում են այնտեղ կարող ես սթորիներ անել եւ այլն։ Ես էլ այս թվում ես այստեղ երևի հայտնի չեմ հլը։ Կամ էլ пассив եմ եղել շրջանում, տիպ երևի ուզեցրա կծի, հա, շատ է եղել։ Ամեն ամիս գալիս է դեն, երևին կծում է ինձ, նկատի ունենալով որ սթորիներ անեմ։ Երևի չեմ կարաս։ Այս տղեն Օսկարի արժանի, բրավո։ Նմանատիպ լիքը մեկնաբանություն։ Ահա որ հանգիստ տոնով մամային ասում եմ, որ սոված չեմ, ասենք այնքան վատ եմ խաղում ես վիդեոյի մեջ, չի կարա Օսկար ստանա էլի ես մարդը։ Երբ որ քո սեփական քրտինքով կաշխատես ու քո տունը կստեղծես, նոր այդ վախտում վրա ուզում ես այդ տենց գոռաց են այդ բարձած շատ։ Դու շատ վատ եմ խաղում։ Ես բավական իմ հին վիդեոները նայում եմ, թե ինչքան վատ եմ ես խաղում։ Ես չի մա լավ եմ խաղում, բայց տիպը ասես level մի քիչ բարձրացել եմ, բայց գնա կանտովկետ դզյայ տափակ։ Կստացի, այն օրը մենք էլ էինք խոսում, որ հիմա տղեկը կանտովկա չեն դզում, այսինքն այդ այն հին բաներից է մնացել, ու անում են, մարդիկ կան անում են, Արամն էլ անում։ Կանտովկա դզում ես։ Էջ։ Չէ, չէ։ Կդզես։ Արամը մոտ ընկերսած դեն ստացա դրանով խոսում ենք։ Բայց նույն տիպը էտի բանակում էին անում, sense գծած հիմա, մազը էլի sense մի քիչ եկերա, ի՞նչ ստեզեմ։ Sense ընկեր եմ ուզում, աղջիկա գրողը։ Է, սենց ընկեր ես ուզում ստեղծի։ Ինչ տիպը մեզից է կախված մեր կողքի ընկերը ոնց կլինի, կարաս կրթես իրան։ Իդեպ շատ եմ քեզ գրում, որ պես կոպես կողակից են գրում, բան քո հումորի պես, այսինքն ինչ որ բաներ են գրում, հետաքրքիր կողակից ունես թե չէ։ Չունի ժողով։ Սիվին ուղարկեք ես մելին։ Հումորներդ շատ լավն են, միշտ նայում եմ, բայց ռեկլամներ մի արա։ Դե չեմ կորոչանեմ։ Քանի որ աշխատանքից դուրս եմ եկել, որպեսզի ավելի շատ ժամանակ տրամադրեմ իմ բլոգին, հետեւաբար պետքա նաև բլոգը սպայլու համար ես անեմ գովաստ ու անում եմ։ Ու շատ են դե գրում, չեմ կարող մերժեմ։ Դու մի հատ բրենդ ա գրում, ո՞նց մերժես, ասենք ուզում ես աշխատես այդ բրենդի հետ։ Բայց ո՞ր բրենդի հետ ես ամենաշատ ուզում աշխատել, որ հիմա ասես կոմոր երազանքա։ Ճիշտ ասած, չկա, որովհետև մեծ մասը հետ աշխատել եմ, ու եթե հայկական շուկային եք նայ։ Չէ, հայկական շուկայից հենց Apple-ի հետ կուզեի աշխատել, հենց Apple-ի։
Ես ին, հա, Apple-ը երևի ամենաշատը։ Netflix կուզեի կովոստեի։ Այ, Netflix։ Շատ հաճախ հանդիպող մեկնաբանություններից ահա որ նուրբ է արվում գովազդը։ Համաձայն եմ։ Այս ինքնագովազդանք թող լինի, ես շատ եմ սիրում իմ գովազդանելու ձևը, որովհետև շատ, ну, չգիտեմ, ես շատ եմ աշխատում իմ գովազդային սցենարի վրա, որ մաքսիմում համ շատ ծիծաղալու լինի, համ գովազդը սիրում մատուցի, так что մերսի շատ, լավ կոմենտ է։ Նույն կոմենտի շնորհակալությունը մենակ ձեր առած գովազդն եմ նայում։ Իտեպ այս կոմենտները հենց անթիվավ, ինչքան շատ են հենց այս թեմայի առնչությամբ խոսում։ Հա, ես ոնց որ միշտ զզված են հերոստատեսությամբ արվող այդ վատ գովազդներից, սիտկոմների մեջ, ես աշխատում եմ իմինումը հենց վատը չլինի, ոնց որ արվում է մեր հերոստատեսությամբ, դրա համար լավա որ մարդիկ այդ տեսնում են ու գնահատում են։ Էլ խնդալու չի, լրիվ գովազդա։ Ես կարող եի ոքի գովազդը, բայց նայեք Էվիկը տակը գրել է անվերջ կարամ նայեմ։ Եթե Էվիկը անվերջ կարամ նայեմ, ուրեմն լավ է։ Այո, պրես Էվիկ ջան, հա, բայց ես իմ ամենասիրած գովազդներից մեկն եմ, այն մշտական հաճախորդ է։ Ես շատ եմ սիրում այդ վիդեոն, շատ խնդալու է, բայց խյո էլ խնդալու չի։ Դե ամեն դեպքում միշտ որպես վիդեո շատ խնդալու է ինքս, ինչ ասեմ։ Ներվեցի։ Դե լավ էլի։ Անկապել։ Չէ, հաճելի է, փոքրիկ։ Դե լավ էլի։ Ամեն անգամ սենց են անում։ Ոայ։ Ռաֆո, որտեղից ես սպեղում ես կերպարներին։ Ինձ էլ է հետաքրքիր։ Կերպարները գալիս են իմ ընտանիքից, իմ շրջապատից։ Հիմա ստեղից էլ կարող է հելնեմ, եկել մտքիս ինչ-որ վիդեո կա, ու նկարեմ, ու դու քեզ տեսնես մեջը։ Ես զգուշ եղեք հետս խոսալուց։ Մյուս վիդեոյի սպասեմ։ Ես տղեն հայկական արտադրության Չենդլեր Բինգն է։ Այո, ես Չենդլերին շատ եմ սիրում ու մազերս էլ եկացել եմ հենց իր համար։ Նու տիպը որպես իր ֆանատ։ Ամենտեղ դեբիլություններդ պետքա ցույց տաք, ոնց որ չտես լինենք։ Ես Ներմանյանում նախ դեբիլ բառը որ օգտագործում եմ, չգիտեմ, խիտ ու ապուշություն ասեր, ես էլ ասեի, հա, դե ցույց ենք տալի։ Ու հա, ամենտեղ պետքա ցույց տանք, ինչ ասեմ։ Ունենք, այդ ունենք, այդ կարանք ունենք, այդ ենք անում։ Չգիտեմ, քեմ դուքով խոսում, այդ կարող եմ անել, դա եմ անում։ Շնորհակալություն։ Ինչքան անտաղան դա լինում հեղինակը, այնքան դիտումները շատ են։ Ուսիս կոմենտ ունեմ։ Հնդալույա։ Դե լավ է, ինչ ասեմ, դու խավրի շատ նայեն։ Անի հետի վիդեոյնայից մեկնամ։ Ես տենց էլ չջոգա, չջոգա։ Դուք հիմա զույգ եք, թե չէ։ Չէ, մենք ազդող զույգ ենք, որպես ընկերներ։ Անկեղծ եմ ասում, միակ բլոգերն եք, ում նայելիս չեմ ձանձրանում։ Գիտեք ձեր ինչն եմ սիրում, անկեղծությունը, շատ լավ ընտանիքից եք։ Ձեր ընտանիքի անդամները եւս շատ անկեղծ են եւ դա շատ գովելի է։ Շատ շնորհակալություն։ Պրոստա ամաչում եմ։ Մերսի։ Հա, իրականում ես այդ անկեղծությունը ես եմ ուրիշ բլոգերների մեջ գնահատում, եթե տենում եմ բլոգերը շատ անկեղծ է իր աուդիտորիայի հետ, ինքը իմ սիրած բլոգերն է դառնում, տենց Էվիկն է օրինակ։ Ուհո։ Անին, Նինան, մենք սաղս բան ենք, շատ անկեղծ։ Вообще հիմա բլոգերները ինչ-որ շատ անկեղծ են։ Նու կան ինչ-որ էսթետիկ բլոգերներ, որ ցույց են տալի իրենց կյանքը, իդեալական է, իրենք ապրում են Վաշինգտոն, բայց Շենգավիթ են։ Տենց, բայց եսին անկեղծությունը գնահատվում, տխրում այլ, սխալ բանի վրա է լացում։ Լացի։ Ես երեք քեզ տեսել եմ, բայց ամաչեցի մոտենալ։ Այս շատ են գրում, բայց այդ նրանից է, որ երբ որ ես դուրս եք քայլում եմ, ես նայեք, ես սաղ օրը սենց են, ուրիշ մարդկանց հետ, բայց երբ որ մենակ եմ մնում, ավտոմատ էլ կարիք չունեմ ժպտալու, սենց ես դեմքն եմ։ Մարդիկ մտածում են գորոզ եմ, այնքան եմ ասել, ամենտեղ ասում եմ, բայց գորոշ չեմ, պրոստե էմոցիաներս անջատած արեմ, հանգստանում այս մկաններս, կնճիղներս, ստեղ լը, ճմրթվել աշկեց այն շպիտիցս։ Դրա համար հանգիստ մոտիկացեք, հենց եթե ես հայացք որսամ, որ ինձ նայում, ես կժպտամ այդ բանին ինքս։ Չկա իրա նման գովազդի ուրիշ արքա, շատ ուժեղ է։ Չէ, ուրիշ լավ գովազդանողներ էլ կան, ես նրանցից մեկն եմ, շատ շնորհակալ եմ, շատ լավ կոմենտի համար։ Շարունակելով, աշկի ես անգլերեն չպարապեմ քո փորձը տենալով։ Հա, ես դե հումորների մասին այ, որտեղ ես պապան անդադար ինձ հարցնում անգլերենից։
դրա համար ինքն էլ էլի որ այդ ամենի միջով չանցնի եւ անգլեն չի ուզում պարապի, բայց պարապի անգլենը շատ լավ լեզու է։ Ես մինչեւ հիմա չգիտեմ։ Կներես պապ։ Կուզեի իմանայի լավ։ Հասկանում եմ, բայց կուզեի շատ լավ իմանայի, ասեմ չէ, ես հաղորդում անգլենով լիներ, այտենց կուզեի իմանայի։ Ուղղակի ես չէի բան։ Վեր չգիտես։ Ես էլ չեմ կարող խոսալ։ Չէ, եկսո կհասկանանք իրար, ուղղակի։ Վերջին շրջանում դու մի քանի պրոյեկտներում ներգրաված էիր, նկարահանվում էր սիտքոմներում, ինչից հետո ինչ-որ քննադատություններ եղավ քո դերասանական խաղի վերաբերյալ։ Հա, ես էլ եմ ինձ քննադատել TikTok-ի։ Հենց առաջին քննադատողը դու ես եղել story page-ում, հետո նոր անդրադարձել ես արդեն հետևորդներին։ Հիմա այստեղ մի քննադատության անդրադառնանք։ Հայդալեկը ոչ միմիկա ունի, ոչ դերասանություն անել գիտի։ Ախր ոնց կարելի է մի մարդու դեր տալ, որը դերասանական ոչ մի բան չունի։ Նախտաստության առաջի մասի հետ համաձայն եմ։ Սպասեք, հա, առաջի մասի հետ համաձայն եմ, որ ոչ միմիկա ունի, ոչ դերասանություն անել գիտի, համաձայն եմ, դերասանություն անել չգիտեմ, տեսախցիկի արջև։ Ես իմ բլոգում ես ազատ եմ, ես ինձ կարում եմ իմ կերպարներում խաղալ, բայց երկրորդ մասով համաձայն չեմ, որովհետև շանս պետք է բոլորին տրվի, եթե ցանկանում են, այդ երազանք է բոլորի համար, հեռուստացույցով վերևալ, ինչ-որ բանում, նու բոլորի համար չէ, մեծ մասի համար։ Եթե շանսը տվել, ուղղակի կարելի է իր համար ուրախանալ։ Որպեսզի շատ չլրջացնենք, սա ես կոմենտներ եմ առանձնացրել, որտեղ Ռաֆո ու սրտիկներ կա լիքը, որ իրականում շատ մեկա սիրվել է Ռաֆոն։ Չէ, համել այդտեղ նշի շատ ոտ եմ խաղում, Ռաֆո եմ խաղում, նույնին ոնց որ տարբերություն չկա էլի ինչ կլինի, այսինքն որպես Ռաֆո եմ խաղում։ Բացես հիմա համագործակցության համար։ Եթե սիտքոմ, բայց էլի ասենց հետաքրքիր է լինի, բայց այտենց որ լուրջ դերեր խաղամ, չէ՞, որովհետև դերասանական առումով այդ լուրջ դերերում ես անտաղանդ եմ իրոք։ Անտաղանդ եմ։ Սա։ Հիմա հումորն է։ Դու ի՞նչ դրական ու լավ տղա ես, քեզ բարի բախտ եմ մաղթում, տղա ջան։ Ես ու աղջիկը սաղքո տեսանյութերը նայում ենք։ Դզիդ։ Հավեսա, ինձ սիրուն ձևավորված միտք հայատար գրված, հապարտանում եմ։ Մյուսն էլ է հայատար գրված, ի դեպ։ Շատ հաճելի է, որ հայատար ենք։ Հա, ուրախանում ենք էլի, որ հայատար գրած։ Գրենք հայատար։ Հա։ Ռավ, շատ լավն ես, ինձ այնքան հետաքրքիր է, ինչպիսի աղջիկ ես ընտրելու։ Ինպես, ինպես ապուշ։ Ամեն ինչ ասած։ Ապուշ հումոր ունենանք, կարևորը։ Ինչ լավ է, որ կանանց շորեր չես հագնում, պարիկ չես դնում, չես քսվում, թեկուս տիպիկին մարմնավորելու համար, դրա համար միակ տղա բլոգերն է, ում վիդեոները նայում եմ, թե չէ կնանիքից շատ կնիկ են դարձել այսօրվա տղեկը, թեկուս բլոգեր, հեչ կապ չունի։ Նախ ես ինչի առումով չեմ կրում պարիկներ ու շորեր, որովհետև ես ուզում եմ մարդիկ ինչ ճանաչեն, ու եթե ես անընդհատ մեյքափ անեմ, ես փագե դեմքս, ինձ դեմքով չեն ճանաչելու մարդիկ, կերպարներս էին ճանաչելու, այտենց ես չեմ սիրում։ Բայց այն առումով, որ կնանիքից շատ կնիկ են դարձել այսօրվա տղեկը, այս մարդը փաստացի կերպարը չի կարացել առանձնացնի իրական մարդուց, որովհետև կերպարային, օքեյ, լավ կին են խաղացել, ապրեն, հալալա, մարդը կարող է լավ դերասանական խաղուն, կարող եք ին խաղա։ Եվ վերջինը ուտեմ Ռաֆոյին։ Չէ, էլի։ Չէ։ Չէ։ Թող ուտի, լավ դե ինչ ասա։ Հա, թող։ Ինչ որ։ Համփյուրի ծախս։ Է, ուտի։ Ու աչը սերես։ Հա, իմը ձախներ կներենք։ Ուղափար ես դու, ես առակելական եմ աչնական։ Դա վերջացավ կոմենտները, այսքաններ, եւ ես ուզում եմ քեզ տեսանյութ ուղարկել։ Հետաքրի է, դու կոմենտներ գրում ես առհասարակ, թե ոչ։ Ես չեմ ասելու հիմա գրի կոմենտ, բայց ինձ հետաքրքիր է, այս տեսանյութը դիտելուց հետո ի՞նչ կոմենտ կգրեիր դու այս տեսանյութին։ Խնդրեմ, շատ խնդրալու եմ։ Ինքան ես եմ, աչինը, երեխեն, շատ իմ մասին է։ Պրոստե ես 60 տարիքում սենց կանի։ Ոգի ժամանակ չէ։ Հենց իմա։ Ես էլ մի երեխին եմ։ Շոտ էպիկ կլներ հիմա մի բան լիներ։ Խնդալու եմ։ Խնդայի։ Ռա, շնորհակալություն, որ այսօր այստեղ էիր։ Քեզ եմ շնորհակալ։ Չմերժելու համար։ Ինչ են մաղթում են, որ ինչ հաղորդում լինի։ Բարի ընթացք։ Ախապան եթեր բարի ընթացք։ Շատ մեծ ենք էլի ուժը։
Եկը դիտումներ ունենակ, լիքը լավ գովազներ ունենակ։ Այս անկեղծությունը դրական էներգիայի համար շատ շնորհակալություն, իսկ ես ուզում եմ հիշեցնել, որ այսօրվա մեր հյուրը Հայ Դալեկն էր, եւ շնորհակալություն հայտնենք, որ այսօր մեզ հետ էր ապրես։ Ֆանկապենի։ Իսկ ես ուզում եմ հատուկ շնորհավոր։ Հրավորում եմ։ Իսկ ես ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել մեր գլխավոր հովանավորին, Գրոհե մասնագիտացված խանութային, որը Հայաստանում ներկայացնում է United Technical Service ընկերությունը։ Գրոհե. Կայունություն եւ կոմֆորտ մեկ սրահում։ Դավիթ Անհախտ 9։ Սրահը ներկայացնում է United Technical Service ընկերությունը։